Ողջույն բոլորին, հարգելի բաժանորդներ, այսօր ներկայացնում եմ հերթական պրոյեկտը գումար աշխատելու համար՝ AI Robot կոչվող պրոյեկտը, որը հնարավորություն է տալիս աշխատել գումար ներդրման դիմաց։ Կայքում գրանցվելու համար մուտք գործեք նկարագրությունների կամ քոմենտների բաժնում դրված հղմամբ, կբացվի Register էջը։ Այստեղ լրացնում եք համապատասխան դաշտերը գրանցումը ավարտելու համար՝ էլեկտրոնային հասցեն, լոգինը, password-ը, invite կոդը արդեն լրացված կլինի, սեղմում եք Register, այնուհետև մուտք է գործում ձեր անձնական հաշիվ։ Ես հիմա մուտք կգործեմ և կշարունակենք։ Դե ինչ, ես մուտք գործեցի իմ անձնական հաշիվ, բացվում է հետևյալ պատուհանը։ Կայքը առաջարկում է գումար աշխատել ներդրման դիմաց, որոշակի ժամանակում տրամադրելով տոկոսներ։ Կայքի հիմնական էջը Quantify-ն է, որտեղ մուտք գործելով սեղմում եք Start Quantify և սկսվում է տոկոսների տրամադրումը։ Բայց մինչև հնարավորություն ստանալը գումար աշխատելու, պետք է նախ գումար ներդնել, որպեսզի ստանալ եկամուտ։ Ես արդեն գումար ներդնել եմ, գնել եմ VIP 1-ը, որի արժեքը 14 USDT է։ Դրանից հետո արդեն կան այլ VIP-եր ևս, որոնք կարելի է գնել և աշխատել առավել բարձր տոկոսային եկամուտ։ Invest բաժնում կարող ենք ծանոթանալ այլ դեպոզիտային պլանների, որոնք հնարավորություն են տալիս ավելացնել ֆինանսական եկամուտը։ Սրանք ավանդի տեսակով աշխատանք է, այսինքն 50,000 USDT ներդնելու դեպքում 27% օրական գումար ենք ստանում։ Իհարկե, այստեղ բավականին բարձր տոկոսային հարաբերություն է առկա։ 50,000 ամենաբարձրն է, 25 USDT-ն ամենացածրը, որ կարող եք սկզբնական ներդնել։ Ինչպես նաև կարող եք հրավիրել ձեր ընկերներին, մուտք գործելով Invite Friends էջը, կարող եք պատճենել ձեր անձնական հղումը և ուղարկել, կիսվել, ստանալով հավելյալ եկամուտ իրենց ներդրումներից։ Մի էջում գրվում է ձեր բալանսի պատմությունը, ինչքան գումար ունեք և որքան է հասանելի գումարը դուրս բերելու համար։ Recharge և Withdraw կոճակները համապատասխան գումար լցնելու և հանելու համար են։ Քանի որ ես արդեն գումարը ներդրել եմ, եկեք փորձենք ստանալ գումարը։ Սեղմում ենք Quantify, բացվում է հետևյալ պատուհանը, սեղմում եմ Start Quantify և ես ստանում եմ 2 USDT իմ հաշվին։ Ինչպես տեսնում ենք, իմ total revenue-ն դարձավ 2.08 USDT, որը ես կարող եմ արդեն դուրս բերել կայքից։ Սեղմում ենք Withdraw կոճակը։ Withdraw սեղմելուց հետո բացվում է հետևյալ պատուհանը։ Ինչպես տեսնում ենք, հասանել է 2 USDT, կարող ենք գումարը հանել TRC20 USDT կամ Web20 USDT հասցեներին։ Ես ընտրում եմ TRC20-ը, գրում եմ գումարը, որը ցանկանում եմ հանել, նշում եմ հասցեն, Contact Information դաշտում լրացնում ենք էլեկտրոնային հասցեն, Security Password-ում նշում ենք մեր գրանցած գաղտնաբառը։ Եվ բերում է, որ withdraw success, և գրված է այս հատվածում amount to be processed 2 USDT, այսինքն ես շատ շուտով գումարը կստանամ իմ հաշվին։ Ես ալիքում կտեղադրեմ գումար հանելու արձանագրությունը։ Եթե դեռևս բաժանորդագրված չեք Telegram-յան ալիքին, անպայման մտեք նկարագրությունների կամ քոմենտների բաժին և անպայման բաժանորդագրվեք։ Գումար ներդնելու համար սեղմում ենք Recharge կոճակը, բացվում է հետևյալ պատուհանը, հասանելի է TRX, TRC20, Web20 ցանցերով USDT ներդնելու, BNB և USDC ներդրման տարբերակները։ Կարող եք ընտրել ձեր հարմար տարբերակը և կատարել դեպոզիտը։ Այսքանն էի պատրաստել այսօրվա տեսահոլովակում։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսահոլովակը, անպայման հավանեք, կիսվեք ձեր ընկերների հետ։